Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, չմոռանալով, որ այսօր Սևակի հիշատակի օրն է, հիշում ենք Սևակին, կարդում ենք Սևակ, ապրում ենք Սևակով, եւ ինչպես հենց ամենայուրատիպ գրչի տերն է ասել, ես կարող եմ ինքս ինձ կոչել եկած ապագա, ես նաեւ քայլող հիշողություն եմ եւ ապրող պատմություն։ Եվ հենց ժամանակի ու հիշողության մեջ աննահացած Սևակին էլ նվիրված է մեր այս շաբաթվա Մատյանը, բարեկամներ, խնդրեմ դիտենք ու վերադառնանք շարունակելով բարև երկիրը։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հովդ երբեք չզգա քո ավելնոր ծանրությունը։ Այս խոսքերի հեղինակ, մեծանուն հայ բանաստեղծ Պարույս Սևակը ծնվել է 1924 թվականի հունվարի 24-ին Արարատի շրջանի Չանախչի ներկայիս Զանգակատուն գյուղում։ Պարույսն իր ծնողների երկրորդ զավակն էր, սակայն առաջնեկը փոքր տարիքում մահանում է, նա դառնում է ընտանիքի միակ երեխան։ Գրել և կարդալ սկսել է 5 տարեկանից, նույն տարիքից էլ սկսել է հաճախել դպրոց, սակայն սկզբում, քանի որ տարիքը թույլ չէր տալիս օրինական դպրոց գնալ, նրա հաճախումները ոչ օրինական էին։ Գերազանց առաջադիմության շնորհիվ ուսուցիչը թույլատրում է օրինական կարգով գրանցվել դպրոցում և շարունակել ուսումը։ Պարույրը մանուկ հասակից շատ էր կարդում, իսկ 11 տարեկանում առաջին անգամ իր փորձերն է անում պոեզիայում։ 1940 թվականին դպրոցը գերազանց առաջադիմությամբ ավարտելով ընդունվել է Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետի հայերենի բաժինը։ Եղել է ամենալավ ուսանողներից մեկը։ Սովետական գրականություն ամսագրում Պարույս Սևակ ստորագրությամբ տպագրվել են 3 բանաստեղծություններ։ Ծննդավայրը, հարազատ միջավայրը ողջ կյանքի ընթացքում ոչ միայն անմոռաց ու սիրելի մնացին բանաստեղծի համար, այլև դարձան ներշնչանք նրա սիրո, կարոտի, մայրական և հայրենասիրական երգերի համար։ 1955 թվականին Սևակն ավարտել է Մոսկվայի Մաքսիմ Գորկու անվան գրականության ինստիտուտը, որտեղ դասախոսելով անցկացրել է կյանքի հետագա 4 տարիները։ 1970-ին Պարույս Սևակը ստացել է բանասիրական գիտությունների դոկտորի գիտական կոչում։ 1963 թվականից մինչև 1971 թվականը աշխատել է որպես ավագ գիտաշխատող Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում։ 1966 թվականից դարձել է Հայաստանի գրողների միության վարչության քարտուղարը։ Պարույս Սևակի բանաստեղծությունները թարգմանվել են աշխարհի բազմաթիվ լեզուներով։ Նրա սցենարներով նկարահանվել են Մեսրոպ Մաշտոս և Սայաթ Նովակ փաստագրական կինոնկարները։ 1971 թվականի հունիսի 17-ին ավտովթարը խլեց մեծանուն հային, կիսատ թողնելով շատ այլ ասելիքներ։ Սևակը թաղված է հայրենի գյուղում։ Արմինե Վրսոյան, Բարև Երկիր։